Միտեղ բարի երեկո, միտեղ բարի լույս, հարգելի ժողովուրդ։ Ինչպես գիտեք, հանրային ձայնը գտնվում է շատ կարճատև արձակուրդի մեջ, եթե կարելի է դա այդպես անվանել, որովհետև իրականում դա արձակուրդ չի, այլ մի փոքր ավելի ծանրաբեռնված գործունեություն, որի հետ կապված ընդամենը 24, 70 չէ, 40-45 ժամվա ընթացքում կներկայացվի հաշվետվություն հանրությանը, այսինքն հանրությունը կտեսնի, թե ինչպիսի գործունեություն է ծավալել Վարդան Ղուկասյանը, այսպես ասած, իր կարճատև արձակուրդից։ Բայց այսօր մեր հանդիպման խնդիրը դա արձակուրդը չէ, բնականաբար։ Մենք ունենք մի շատ կարևոր հաղորդում, որը որ ինձ ստիպեց դուրս գալ արձակակ եթեր, որովհետև մեկ օր հետո, երկու օր հետո կամ երեք օր հետո այլևս այն օպերատիվությունը եւ որակը չեր ունենա ինչ որ այժմ։ Ինչ է տեղի ունեցել, ինչպես դուք գիտեք, ձերբակալվել է Արցախի պաշտպանության բանակի հրամանատար Միքայել Արզումանյան։ Մինչ իմ եթեր դուրս գալը երևակայի մարդիկ հոտն առան, որովհետև ես գրեթե տեղադրել էի ընդամենը հատուկ թողարկում, ուրիշ ոչինչ։ Մի եղան զանգեր, ոչ թե զանգ, այլ զանգեր, չգիտես ինչու կապված Միքայել Արզումանյանի հետ, որին փորձում էին ներկայացնել մեր հիանալի հրամանատար, մեր հիանալի զորավար։ Լավ, ինչևիցե եկեք հավատանք, որ Միքայել Արզումանյանը մեր հիանալի հրամանատար եւ անձնավորություն։ Միքայել Արզումանյանի ձերբակալման որոշումը կայացված է եղել դեռ ամսի 25-ին, որի մասին բնականաբար մենք տեղյակ ենք եղել։ Այսինքն մենք նկատի ունեմ Վարդան Ղուկասյանը։ Ամսի 25-ի երեկոյան եւ Հայաստանի իրավապահ մարմինները, այսպես ասած, սպասել են, երբ պիտի Միքայել Արզումանյանը դուրս գա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքից եւ ժամանի Երևան։ Եւ այսպես ասած, երկար սպասեցնել չտվեց Միքայել Արզումանյանը եւ Երևանը ուղևորվելու ճանապարհին ինչ-որ քավորսանիկական միջոցառման մարդը ձերբակալվում է։ Ձերբակալումը շատ հետաքրքիր միջոցառումից առաջ, Բրյուսելից առաջ, Միքայել Արզումանյանի ձերբակալման հիմքում ընկած է Շուշիին հանձնելու մեղադրանքը, այսինքն վերջինս մեղադրվում է Շուշիին հանձնելու եւ 650 հոգու մորմեշ անելու մեջ, բարիս ամենաբուն իմաստով, այսինքն մեղադրանքը հանցավոր անգործություն, անփոթություն, անգործություն, որն առաջացրել է ծանր հետևանք, բայց ուզում եմ նախապես ասեմ, որ մեղադրանքը ամբողջական չի, Հայաստանի իշխանությունները փորձում են դիվիդենտներ քաղել այս մեղադրանքից, խաղերի մեջ մտնելով ռուսական կողմի հետ, այսինքն նախազգուշական կրակոց ռուսաստանյան իշխանություններին։ Իսկ հանրային ձայնի էությունը կայանում է նրանում, որ վերջինս փորձում է բացահայտել այն ինտրիգները, այն խաղերը, այն հանցագործությունները, որոնք որ իշխանություններ կոչվածները փորձում են կամ ծածկատմփոց անեն, կամ լռեցնեն, կամ իրենց օգտին աղալ եւ այլն։ Բացատրենք ինչը տեղի ունեցել։ Հիմա ավելի մանրամասն։ Նախ մենք բոլորս գիտենք, Վարդան Ղուկասյանը ամենաառաջինն էր, երբ որ կոկորդը պատռելով, ես հիշում եմ այդ եթերը, նյարդայնությունից, երբ որ աշկերիցս արցունքները գնում էին անկախ իմ կամքից, ես հայտարարեցի, որ Շուշին ընկավ։ Դրանից դեռ ահագին տևական ժամանակ մարդիկ ցույց էին տալի, որ տեսեք մտանք Շուշի, հելանք Շուշի, այդպես բան չկա, դոգը մուտի տանը, մեզի մի հավատացեք ժողովուրդ Շուշին մերնա եւ այլն։ Մի հատ էլ պոռնիկի վաստակ կար, ասում էր հաղդամ ենք այդ բոզից տղեն։ Այն որ Շուշին բանտիկով նվիրեցին, դրա մասին ոչ մի խոսք։ Այն որ Շուշիում կործանվեց 650 հոգի մարդ, դիտավորյալ, այլ ոչ թե ես ուզում եմ, որպեսզի այդ 650 հոգու ծնողը, որ հիմա սենց լուսանկարի կողը նստած են իրենց երեխայի, թաշկինակը ձեռը նամուսովին, այդ 650 հոգին ես ուզում եմ ինձ լսեն։
ձեր այսինքն այն զինծառայողներ, այն զինվորները, որոնք որ զոհվեցին Շուշիի մատույցներում եւ Շուշիում, այդ ամենի գլխավոր հեղինակը վարի տալու եղել է Միքայել Արզումանյանը, իր անօրինական, ապուրինի, դիտավորյալ, կեղծ հրամաններով։ Ես ուզում եմ ասեմ, որ Միքայել Արզումանյանին հավանականա բաց թողեն։ Ես հələ այդ ամբողջական խաղակարտերը մի քիչ հետո ես կբացեմ, թե իրականում էլ ինչու է մեղադրվում Միքայել Արզումանյանը, այդ բոզի տղեն։ Եվ մենք ունեցանք մարդիկ վկաներ, որոնք որ ասում էին Շուշիի ճանապարհի տակ գնդակահարվածները, որոնք որ գնդակահարվել էին հայերի ձեռքով։ Ներողություն թիվը 850 հոգի մեզ ուղում են այստեղ, որ ոչ թե 650, այլ 850 հոգի։ Մի վարքան։ Էլ էս անտերը կորավ։ Ներողություն 850 հոգի, այլ ոչ թե 650, կներեք։ Եվ դուք հիշում եք այդ հայտնի կադրերը ճանապարհի ամբողջ երկայնքով փռված էին մեր զինվորները, որոնց մի մասի վրա բացի գնդացրային, այսինքն ավելի կրոպնակալիբրի կամ ավտոմատային մանական վնասվածքների զատ, վերջում կային նաև կրակոցներ գլխի շրջանում, այսինքն կոնտրոլը։ Այդ մարդիկ մնացել էին վիրավոր, այդ մարդիկ եթե ցուցադրվեր ժամանակին բուժօգնություն կփրկվեին, բայց ոչ եկավ բուժօգնությունը, առավել եւս մոտեցան եւ կոնտրոլը խփեցին։ Ովքեր էին կոնտրոլի կրակողները, միանշանակ կարող եմ ասել, որ հաստատ թուրքերը չէին։ Անցնենք առաջ։ Իսկ այն ինչի մեջ է մեղադրվում Միքայել Արզումանյանը, որին նախաքննական մարմինը ուզում է վերածել առևտրի առարկայի, այսինքն համեստորեն լռել, մինչև իր նպատակին հասնի։ Միանշանակ ուզում եմ ասել, այստեղ ֆինանսական բան չկա գործարք։ Ուրեմն մենք ունեինք այսպիսի մի հրամանատար, որի անունն էր Ջալալ։ Այն որ պատերազմի ուղղությունը փոխվեց կտրականապես եւ կտրուկ Ջալալի հայտնի պայթյունից հետո մենք հիշում ենք բոլորս։ Իսկ իրականում ինչ էր տեղի ունեցել։ Մենք տեսանք, որ ադրբեջանական բայրակթարը ուղեկցում է Ջալալի Վիլիսը եւ բարձր արագությամբ ընթանալու ժամանակ Վիլիսը պայթում է։ Ես առաջինն էի, որ հայտարարեցի, որ պայթյունը տեղի չի ունեցել բայրակթարի հարվածից, որտեղ այնտեղ երևում է պայթելով մեքենան հետևը բռնկում է եւ հələ ինքը դեռ շարունակում է ընթանալ։ Որ սա ասում էին բայրակթարն խփե Վարդան Ղուկասյանը առաջինն էր, որ հայտարարեց, որ ոչ, սա բայրակթար չէ, որովհետեւ Ջալալի Վիլիսի տանիքը վնասված չի եւ այնտեղ երևում էր, որ պայթյունը եղել է մեջից, այսինքն մեքենան բանը պայթեցրել են։ Դրանից հետո եթե դուք հիշում եք տևական ժամանակ Ջալալի գտնվելու մասին ոչ մեկ տեղեկություն չուներ, որ հիվանդանոցում է, ինչ վիճակում է, ինձ գրեթե ամեն օր տասնյակ մարդիկ գրում էին, ասելով դուք ինչ տեղեկություն ունեք Ջալալից, խոսեք Ջալալից, ինչպիսին է Ջալալի առողջական վիճակը։ Ջալալին թաքցրեցին եւ ճիշտ արեցին, որովհետեւ Ջալալի կյանքը վտանգված էր բառիս ամենաբուն իմաստով։ Բայց Ջալալին ոչնչացնելու, Ջալալին վարի տալու եւ Ջալալին պատերազմի ընթացքից դուրս շպրտելու մեծ լումա ունեցել են մեր ռուս բարեկամները։ Ինչ է տեղի ունեցել։ Ահա այս անձնավորությունը Միքայել Արզումանյանը եղել է այն եզակի մարդկանցից մեկը, այսինքն այդ մարդիկ եղել են թվով 3 հոգի, որոնք իմացել են Ջալալի հեռախոսահամարը, որովհետև պատերազմի ժամանակ Ջալալը օգտվել է լրիվ այլ հեռախոսահամարից։ Առաջի երկուսը բավականին լուրջ կերպով ստուգվել են, որպեսզի հասկանան
Սրանք են ռուսական կողմին Ջալալի համարը տվել, թե ոչ։ Բանից պարզվել է, որ ոչ։ Բոլոր հետքերը բերել եւ կանգնացրել են Միքայել Արզումանյանի վրա։ Միքայել Արզումանյանի հետ եղել է այսպես ասած պայմանավորվածություն։ Դու մեզ տալիս ես Ջալալի հեռախոսահամարը, դու դառնում ես ԲԲ հրամանատար։ Նորից եմ կրկնում, Միքայել Արզումանյանը հեռախոսահամարը չի տվել ադրբեջանցիներին, տվել է ռուսներին։ Միքայել Արզումանյանը իր թեթև ձեռքով ռուսական կողմին տալով Ջալալի հեռախոսահամարը, Ջալալը վերցվել է պատասխանատվի կոնտրոլ, Ջալալի տեղաշարժը փոխանցվել է նաև ադրբեջանական կողմին եւ եղավ այն Ջալալի հետ, ինչ որ եղավ։ Ջալալի մեքենան պայթեցրել են հայերը, ռուսները, թե ադրբեջանցիները, դեռ մութ է, անձամբ ինձ համար դեռ մութ է։ Բայց այն ոչ Ջալալի տեղաշարժը ֆիքսվել է իր մոտ գտնվող այդ գաղտնի հեռախոսահամարով, որովհետև որ ադրբեջանական բայրակտարը ուղեկցել է եւ ֆիքսել է, արձանագրել է Ջալալի մեքենայի պատյունը, դա պետք է առանձնակի շնորհակալություն հայտնել Միքայել Արզումանյանին, որի դիմաց ինքը վարձատրվեց բավականին լուրջ պաշտոնով, նշանակվելով Արցախի ՊԲ հրամանատար։ Ինչ է ուզում հայկական կողմը, այսպես ասած, ցույց տա ռուսներին այս հանդիպումից, բրյուսելյան հանդիպումից առաջ։ Բավականին ակնհայտ է, որ ռուսական կողմը ամբողջությամբ մեզ սիրահարվել է հրապուրվել է թուրք-ադրբեջանական տանդեմով։ Անգամ այն տիպի, որ Ռուսաստանի դեսպանատունը Ադրբեջանում տոլի Թուրքիայում իր պաշտոնական էջի վրա տեղադրել էր Աթաթուրքի 100-ամյակը եսիմինչ նմանատիպ վերնագրով հոդվածներ։ Ռուսաստանը եւ թուրք-ադրբեջանական տանդեմը, որ Հայաստանը վերցրել են եւ շինել են առևտրային գոտի, դրա մասին ոչ մի խոսք։ Ռուսաստանը առաջ է տանում իր տնտեսական շահերը լրիվ, այսպես ասած, վարելով պրո-ադրբեջանական քաղաքականություն։ Որոշակի մարդիկ ինձ ասում են, տես դու քննադատում ես ռուսական կողմին, բայց պատերազմի ժամանակ Ռուսաստանը մեզ մատակարարել է զենք։ Այո, Ռուսաստանը մեզ մատակարարել է զինամթերք եւ զենք, բայց շատ ներողություն, անվճար ոչ։ Հենց նույն Ռուսաստանի հետ կա 1 միլիարդ դոլարի վարկային պարտավորվածությամբ Հայաստանը վերցրել է ռուսական կողմից զենք, այսինքն այն զինամթերքը, այն տորա մորա, որի 3 հատ էին տվել, 4 հատ էին տվել, տոլի 5 թիվը ոչ կոնկրետ չեմ հիշում, բայց 80%-ը այդպես էլ չկրակեց, որովհետև դրանք պիտանի զինտեխնիկա չէին, այսինքն փչացած զինտեխնիկան տվել է Հայաստանին, դրա դիմաց վերցնելով գումար։ Այն որ մենք տեսնում ենք, որ ռուսական կողմը, ես այս բանը բոզի տղեկին չեմ գովաբանում Քավլիցի, բայց այն որ ռուսական կողմը նաև իր մեծ ուրույն տեղը ունի Հայաստանի պարտության մեջ, հանուն նրա որ Ադրբեջանը պիտի մտնի Եվրազես, եւս դրա մասին ոչ մի խոսք, ես եւս ամենաառաջինն էի, որ տարիուկես առաջ 2 տարի մոտավորապես դրա մասին հայտարարեցի, որ ռուսական կողմը օգնում է Ադրբեջանին հանուն Տամոժնի սայուզ մտնելու։ Բայց հիմա Միքայել Արզումանյանը որքան կմնա կալանքի տակ, կամ Միքայել Արզումանյանին կներգրավեն որպես մեղադրյալ Ջալալ Հովանես Հարությունյանի կամ Ջալալին բիզիմդիր անելու համար, ես չգիտեմ։ Այն որ այս Ջալալի մեղադրանքը դավաճանության փաստը փուռ տալու դառնալու է առևտրի առարկա Բրյուսելյան հանդիպումից առաջ եւ Բրյուսելից հետո Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ դրա մասին ոչ մի խոսք։ Ինչ առևտուր կանեն այս սրանք, ես հիմա չեմ կարող ասել, որովհետեւ ինքս Քավլիցի դրա մասին տեղյակ չեմ։ Ես ընդհանրապես տեղյակ եմ եղել, որ ամսի 25-ի երեկոյան կայացվել է որոշում կալանավորել Միքայել Արզումանյանին։ Բայց նորից եմ կրկնում, Շուշիի հանգամանքով, սա դեռ պահելով ստվերով, այսինքն Ջալալի հանգամանքը պահել ստվերում։ Հիմա ռուսական կողմը բնականաբար չի ցանկանա, որ այս թեման բարձրաձայնվի, որ Ջալալին բիզիմդիր անելու մեջ եղել է խառը ռուսական հատուկ ծառայությունների մատը։ Քավլիցի ինքը նման ցանկություն չունի։ Բայց նորից եմ կրկնում, ինչ ֆորմատով, ինչ առևտրով
ինչպիսի համագործակցությամբ կփորձեն այս կփորձեին ավելի շուտ, որովհետև այլևս դա փորձելու իմաստ չկա, քանզի այն ինչ-որ հանրությունից գաղտնի էր եւ ոչ մեկ չգիտեր, արդեն հանրությունը դրա մասին տեղեկացավ, որ Նիկոլ Արզումանյանը շատ մեծ կապ ունի Ջալալ Հարությունյանի լիկվիդացման հետ որպես չինովնիկ եւ համագործակցել է բուրըն կերպով ռուսական կողմի հետ։ Մենք գիտենք, որ Ղարաբաղի իշխանությունները չեն էլ թաքցնում իրենց համագործակցությունը Ռուսաստանի հետ, հույս ունենալով, որ Ղարաբաղը կարող է դառնալ ռուսական տավեռնա։ Մենք եթե sense նայում ես, ավելի լավ ամտնի Ռուսաստանի կազմի մեջ, քան մտնի Ադրբեջանի կազմի մեջ, բայց ես ուզում եմ հիասթափացնել այդ մարդկանց, որովհետև այն ուղղությունով, որ այժմ գնում է Ռուսաստանը, չի կարող Ադրբեջանը մտնել Ռուսաստանի Ղարաբաղը մտնել Ռուսաստանի կազմի մեջ։ Ղարաբաղը մտցնելու են Ադրբեջանի կազմի մեջ եւ դրա մասին մենք տենում ենք, որ կամած ամեն ինչ տանում է դեպի դրան։ Եվ լրացուցիչ ես ուզում եմ եւս մեկ անգամ դիմել մեր զոհվածների ծնողներին, այն 850 հոգու ծնողներին, ում զավակները նահատակվել են Շուշիում, հարգարժան ծնողներ, հարգարժան այդ 850 հոգու հարազատներ, բարեկամներ, ընկերներ, քույրեր եւ եղբայրներ, ձեր հարազատի, ձեր որդու, ձեր եղբոր, ամուսնու մաֆան պատճառը մի րոպե հանդիսանում է Միքայել Արզումանյանը եւ Միքայել Արզումանյանը վաղը տարվելու է դատարան, որպեսզի տրվի կալանքի սանկցիա։ Ամենայն հավանականությամբ կալանքի դատարանը մեկն է եւ տանելու են այդ դատարան։ Եվ այ վաղը կերևա, թե այդ ծնողները ինչքանով են ցավում իրենց որդու, եղբոր, ամուսնու կորստի հետ կապված։ Ինձ թվում է, որ ես ուզում եմ գոնե դատարանի առաջ տեսնեմ 850 անց հաշվարկված, հա վերևից նայեմ, հասկանամ, այդտեղ մոտավորապես 850 հոգի մարդ կա։ Ու կարող է մի հոգու կողմից գա 20 հոգի, 30 հոգի, բայց ես ուզում եմ արդյունքում տեսնել 850 հոգի մարդ։ Ես ուզում եմ տեսնեմ 850 հոգի մարդ դատարանի առաջ, որը որ տալու է կալանքի սանկցիա, նորից եմ կրկնում, կալանքի դատարանը մեկն է, որպեսզի ես հասկանամ, այդ 850 ծնողը հասկացավ այս ուղիղ եթերի իմաստը, հասկացավ, որ իրենց որդին զոհվեց այս բոզի տղի պատճառով, նաև հասկացա, որ այս բոզի տղան այնպես արեց, որ հայկական կողմը հրետանային կրակ բացեց այն դիրքերի վրա, որտեղ որ եղել են հայերը։ Այս բոզի տղան գնդակահարել տվեց Շուշի ճանապարհի ողջ երկայնքով փռված հայ զինվորներին, ասելով, որ դրանք թուրքեր են, գյուլեք։ Այս բոզի տղան արեց ամեն ինչ, որ Շուշին դառնա բիզիմդիր։ Նիկոլի Մաշկելոսը դուք դա գիտեք։ Եվ այսօր Նիկոլենք ուզում են նաև այս թեման դարձնել առևտրի առարկա Ջալալի հետ կապված, որպեսզի կարողանան քաղաքական դիվիդենդներ շահել ռուսների կողմից, բայց եթե մարդ բոզի տղա է, իմ համար բոզի տղա է։ Ես երբեք չէի գնա քաղաքական առևտրի ռուսական կողմի հետ, որ տեսեք, եթե դուք սենց անեք, ես սա կբացահայտեմ, սա բացահայտելու բան է։ Աշխարհը պետք է իմանա, որ Ռուսաստանը Ադրբեջանի հետ արել է ամեն ինչ, որպեսզի հայկական կողմը պարտվի, ինքը լինելով Մինսկի խմբի անդամ։ Այն որ ասում եմ Մինսկի խմբի անդամը, մենք ոնց կարանք սատարենք ինչ որ մի կողմին,
Առավել եւս որ դու լինելով Մինսկի խմբի անդամ գնացել ես դեմ օտեգաբեյով SNG-ի անդամ հանդիսացող, то չգիտեմ այդ Տամոժանի սայուզ մտնողով քո դաշնակից պետության հանուն նրա որ մյուսին էլ ներքաշես քո այսպես ասած Եվրազեսի մեջ։ Սա աշխարհը պետք է իմանա։ Սա մարդիկ պետք է տեսնեն տանի քիթուբերանը միշտ որ մաքուր է եւ այն որ որոշակի պոզիտիվ ասում են Վարդան Ղուկասյանը ռուսական ագենտի Պուտինյան